կատարում է, մասնարապես լարվածությունը թե Հայաստանի Հանրապետության սահմանին և կրակոցները Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ, թե իրավիճակի լարումը Լեռնային Ղարաբաղում միանշանակ չեն աջակցում տարածաշրջանում Հարավային Կովկասում խաղաղություն և կայունություն կառուցելուն և կասկածի տակ են դնում Ադրբեջանի հայտարարությունները, թե իրենք իրապես հետաքրքրված են կայունության և խաղաղության հաստատմամբ։ Պարոն Կոստանյան, ապաշրջափակման, ճանապարհների ապաշրջափակման հարցով փաստորեն գլխավոր խնդիրը Ռուսաստանի վարչապետի այն է, թե ով է վերահսկելու ճանապարհով անցնող այսպես քաղաքացիների անվտանգությունը, նաև ուղևորափոխադրումների և բեռնափոխադրումների տարաձայնությունը այստեղ կոնկրետ որ հարցի շուրջ է և ինչպիսին է հայկական կողմի դիրքորոշումը անվտանգությունը ով է վերահսկելու։ Մինչև դետալներին ապաշրջափակման անցնելը Հայաստանի Հանրապետության համար շատ կարևոր է ֆիքսել սկզբունքները, որ ապաշրջափակումը պիտի տեղի ունենա կողմերի իրավազորության և ինքնիշխանության հիման վրա, հաշվի առնելով փոխադարձությունը այս ապաշրջափակման իրականացման և այս շրջանակներում Հայաստանի Հանրապետությունը մշտապես կառուցողական է եղել և շահագրգռված է եղել իրականացնելու ապաշրջափակման գործընթացը, դեռևս 2021 թվականի հունվարից, երբ հունվարի 11-ին ընկնվեց այս հայտարարությունը, Հայաստանը կառուցողական մոտեցում է դրսևորել այս աշխատանքներում և շարունակելու է կառուցողական լինել, որովհետև մենք հետաքրքրված ենք տարածաշրջանային ենթակառուցվածքների և տրանսպորտային ուղիների ապաշրջափակման, որովհետև կարծում ենք, որ հայկական խաչմերուկ ծրագիրը մեծ պոտենցիալ ունի, հաշվի առնելով նաև այն աշխարհաքաղաքական զարգացումները և այն լոգիստիկ խնդիրները, որին այսօր աշխարհը բախվում է։ Տարաձայնությունները, հարցից չավարտվեց, տարաձայնությունների հետ կապված անվտանգության վերահսկման հարցով հայկական կողմի դիրքորոշումը պարզ է, Ադրբեջանը ընդդիմանում, նա խնդրում է, որ սահմանապահները հսկեն իրենց քաղաքացիների անվտանգությունը։ Ես ավելի շատ կնախնդրեի ներկայացնել հայկական կողմի դիրքորոշումը, համաձայն որի հայկական կողմի համար կարևոր է, որ մի շարք դետալներ, ավելի ճիշտ բոլոր դետալները ապաշրջափակման, այդ թվում նաև անվտանգության հետ կապված տեղի ունենան Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և իրավազորության սահմանում։ Հասկանալի է, ընդվզող կողմը, դա այսինքն Ադրբեջանը է դախնում սահմանապահների վերահսկելու։ Եթե մինչ այսօր մեզ չի հաջողվել թղթի վրա ֆիքսել, որ ապաշրջափակումը տեղի ունենալու ինքնիշխանության և իրավազորության շրջանակներում, բնականաբար ապակառուցողական կողմը։ Մեր Գրիգորյանի առաջարկեսքում ինչով է պայմանավորված հանդիպման կոնկրետ առաջարկներ ունի հայկական կողմը և ստացել եք արդյոք արձագանք ապաշրջափակման հանձնաժողովի նիստի առաջարկեր արել ադրբեջանցի հանդիպման առաջարկ գործընկերության առ պատասխան կա և եթե այո կոնկրետ ինչ օրակարգով էր հայկական կողմը ցանկանում նախաձեռնել։ Թե ապաշրջափակման թեմայով, թե սահմանազատման և սահմանային անվտանգության ապահովման թեմայով, թե խաղաղության պայմանագրի կամ երկու երկրների միջև հարաբերությունների հաստատման համաձայնագրի տեքստի վերաբերյալ հայկական կողմը մշտապես պատրաստ է հանդիպումների իրականացման համար, որտեվ մենք շահագրգռված ենք այս բոլոր երեք ուղղություններով արդյունքներ այս պահին դեռ ոչ։ Հասանի դեսպանին հատարի կամ ուղջի հետ կապած վերջին դեպքեր հետ կապված Հայաստանի արտգործնախարարությունների կանչվել և դժգոհություններ ներկայացվել, Ռուսաստանից որևէ արձագանք կա, որպես նաև տեղեկություն կա, որ խաղաղապահներն են ինչպես ասած գործ քննում տեղի ունեցածը, ինչ արձագանք կա Ռուսաստանից, որտեղ դեռ պաշտոնապես ես չեմ սխալվում, որևէ այսպես կարծիք չի հայտնում։ Միջադեպը քննվում է, ինչպես նշեցիք, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը այդ թվում իր դիրքորոշումը և մտահոգությունները ներկայացրել է խնդրի վերաբերյալ, սպասենք պաշտոնական արձագանքներին։ Պարոն Կոստանյան, դեսպանի կանչել եք և ներկայացրել եք ինչ-որ արձագանք եղել, ինչ-որ պատասխան եղել։ Մենք ներկայացրել ենք մեր դիրքորոշումը այդքան։ Պարոն Կոստանյան, ճանապարհ
շրջափակման հետ կապված, կարծես թե անորոշություն կա ու վերջուկներ խոսել է, որ հիմնական տարաձայնությունն այն հարցում է, թե ովքեր են անվտանգությունը ապահովելու այդ ճանապարհով անցնող ադրբեջանցիների եւ հայերի, ի վերջո ով է վերահսկողությունը իրականացնելու այդ ճանապարհներին, հաշվի առնելով, որ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ հստակ գրված է, որ վերահսկողությունը պետք է ՖՍԲ-ն իրականացնի Ռուսաստանի հետ։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ եւ դրան հաջորդող հրամանագրում, որը ստորագրվել է Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից, խոսվում է ավելի շատ մոնիտորինգի ֆունկցիայի մասին, որը ռուսական ՖՍԲ-ն պետք է իրականացնի, այլ ոչ թե կոնկրետ վերահսկողության, բայց կրկնում եմ, դետալները ապաշտպանման դեր քննարկման փուլում են։ Իսկ այդ տարաձայնությունը, որի մասին խոսել է ուվերջուկը, արդեն պատասխանել եմ Պարոն Կոստանդինը, արագացված ընթացակարգով ինչու է Հայաստանը ուզում Սյունիքում ռուսական հյուպատոսություն բացել, ինչ կա հրատապ լուծելու, որ մեկ տարվա փոխարեն որոշել է մեկ ամսվա ընթացքում բացել հյուպատոսություն։ Ընթացակարգերը պահպանվելու են ամբողջությամբ, մենք ողջունում ենք մեր միջազգային գործընկերների հետաքրքրությունը եւ ցանկությունը Սյունիքում ունենալ դիվանագիտական ներկայացություն, տեղում ավելի լավ ծանոթանալու համար իրավիճակին։ Պարոն Կոստանդին, այնտեղ ռուսներ չեն ապրում, դա քաղաքացիների համար նախատեսված դիվանագիտական կառույց է, որն է հրատապությունը։ Գլխավոր հպատոսությունը այլ գործառույթներ էլ ունի, բացի իրենց բնակիչին ինչ բացարկելուց, եւ ես արդեն նշեցի, որ ընթացակարգերը պահպանվելու են։ Այսօր Ավստանի Ալիևը եւ հաստատիքի հետ կապված հայկական կողմ առաջարկներ էր ներկայացրել ադրբեջանական կողմը, եւս ինչ փուլում է, ինչ առաջարկներ է, որոնց շուրջ չկա պայմանագրեր։ Սկզբունքային հարցերի շուրջ, որոնց մասին բարձրաձայնվել է, քարտեզի ֆիքսման, թե որ թվականի քարտեզի հիման վրա պետք է տեղի ունենա հետագա սահմանազատման գործընթացը, երաշխավորների ինստիտուտի հետ կապված, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության երաշխիքների հետ կապված, Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջազգային մեխանիզմի հետ կապված, ցավոք սրտի այս պահին դեռևս չկա համաձայնություն եւ երկու կողմերի տեսակետները բավականին հեռու են իրարից, բայց աշխատանքներ շարունակվում։ Պարոն Կոստանյան, Ալիևը եւ Էրդողանը բոլորովին վերջերս խոսում էին, որ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը շուտով պետք է բացվի։ Օրակարգում նման հարց կա, որտեղ հայկական կողմից ասում են այդ հարցը չկա այլևս, սակայն մենք տեսնում ենք, որ եւ Թուրքիան եւ Ադրբեջանը շարունակում են պնդել, որ այդ միջանցքը պետք է գոյություն ունենա։ Օրակարգում մեզ համար կա տարածաշրջանային ենթակառուցվածքների եւ տրանսպորտային ուղիների ապաշրջափակման հարցը, Հայաստանի հանրապետության ինքնիշխանության եւ իրավազորության սահմանը։ Պարոն Կոստանյան, Զանգեզուրի միջանցքը տարածքային պահանջ է, պարոն Կոստանյան, որպես այսինքն դրանով իրենք տարածքային պահանջ են ներկայացնում հայկական կողմին։ Այն դետալները, որոնք երբեմն իրենց կողմից հայցվում են, դրանք որոշակի մտահոգություններ են մեզ համար պարունակում եւ այդ ուղղությամբ աշխատանքներ շարունակվում են։ Կոմպոնենտ կա այդ Ռուսաստանի կողմից Սյունիքում կոնկրետ կապանում է բացվելու այո հյուպատոսություն, դուք անվտանգային կոմպոնենտ այս գործընթացում տեսնում եք որոշակի։ Քննարկվում է հենց կապանում գլխավոր հյուպատոսություն բացելու հարցը, ես կարծում եմ, թե ինչ ցանկություններով եւ նպատակներով է Ռուսաստանի Դաշնությունը հենց կապանը որոշել, ավելի ճիշտ կլինի Հայաստանում Ռուսաստանի դեսպանությունը Սյունիքը փոկելու եւ թուրքերին տալու համար է, նման փորձագիտական կարծիքներ կան, նման մտավախություն ունի Հայաստանը պաշտոնական երկրը։ Սյունիքի մարզը, ինչպես Հայաստանի Հանրապետության մնացած մարզերը, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքն են եւ Հայաստանի Հանրապետությունը թույլ չի տալու որևէ նման դեպքի։ Պարոն Կոստանյան, Էրդողանը հայտարարել էր, որ ոչ թե Հայաստանն է դեմ, որ Սյունիքի միջանցքը, այլ Իրանը, ինչ կասեք այս մասին։ Մենք մեր դիրքորոշումը ներկայացրել ենք, Իրանի դիրքորոշումը նույնպես հայտնի է բոլորին։ Իրանը այդ Սյունիքում նույնպես հպատուսություն ունի, անվտանգային առումով ինչ խնդիր է լուծում, կարող ենք ասել, որ անվտանգային առումով խնդիր է լուծվում։ Մենք գլխավոր հյուպատոսության բացման ժամանակ եւ ինչ այդ եւ դրանից հետո ողջունել ենք Իրանի Իսլամական Հանրապետության ցանկությունը եւ հետագայում արդեն տեղում հյուպատոսության բացվելու եւ մեծ կարեւորություն ենք տալիս։ Շնորհակալություն։